այս պահի դրությամբ պարտավոր են արձագանքել այս իրողությանը, իշխանությունը ոստիկանական ուժերը հանել, որպեսի պաշտպանի Սորոսի գրասենյակը խաղաղ ցուցարարներից, Սորոսի պիղծ գրասենյակը խաղաղ ցուցարարներից, կոչ եմ անում բոլոր քաղաքական ուժերին արագ մոբիլիզացվել Սորոսի գրասենյակի առաջ, մենք այստեղից ոչ մի տեղ չենք գնալու, մենք այստեղից անընդհատ գործեր ենք անելու ճեղքել ոստիկանական պատտեշը և իրացնել մեր խաղացուց իրականացնելու սահմանադրական իրավունքը։ Ոստիկանությունը այս պահին գործում է ատորինի, կոչս ուղում եմ բոլոր քաղաքական ուժերին արագ մոբիլիզացվել Սորոսի գրասենյակի դիմաց, միասին համատեղ ուժերով ճեղքել ոստիկանական պատտեշը և ի վերջո Սորոսի գրասենյակի դիմաց իրականացնել մեր բողոքի ցույցը բոլոր քաղաքական ուժերին։ Ես պահանջում եմ, որպեսզի բոլոր քաղաքական ուժերը ապահովեն իրենց ներկայությունը այստեղ։ Շնորհակալություն։